Որսորդ Մուրադ Ովշի Մուրադն մի օր կենաց որսի։ Մոնեկավ, մոնեկավ, ոչինչ չկարողացավ որսել։ Մեկ քարի վրա նստավ, տինջացավ։ Տեսավ, թե այն թեխեն, մե ծակի մեջ են, մե օձ դյուս եկավ։ Նողշուն, կորմիր, օջքերը սև, ծակի դեմը կոլոր ճղաց քաշեց, մտավ մեջը, մեջեն թռավ ու սողալեն յուրը դուս տվեց սորի դյուշը։ Շրջվավ մեկ էլ յանը։ Մեկ սհաթեն ետ, էլի մեծոկեն մե օծ դուս եկավ։ Ինչ օծ։ Սպտակ, նողշուն, ալակ-պալակ, ռնկյավ, մտավ մե ճղլի մեջեն, էն թեխեն տեսավ իշ, մե սև, մուխտար, խաստ մե օծ էլավ դուս։ Իրալու լեզեն Մուրադը տեսնես էր, զարմացավ, ասեց, էդենց բան չի էլի, ին սպտակ, նողշուն, ալակ-պալակ, օծներ սև, Մուխտարոցի խետը փաթթվավ լսեն իրարու։ Թասիպը ղապուլ չարած ասավ, «Էն սիրունոցն, ինչի՞ կսազի Մուխտարոցի խետ փաթթվի։ Եվաշեն Մուխտարոցին ես սպանեմ»։ Թվանքը քյաշեց, զարկեց ու կյուլեն կնաց կպավենա խորոտոցին։ Ահա ասաց, «Ես վիրը զարկիմ, վիրը կպավ»։ Մուխտարոցը փախավ կնաց։ Էն խորոտոցը քյաշ տալուն խասավ, իրան բյոնը մտավ։ Երկու սահաթին եդեն, առաջվան նախշուն, օցը ուրախ, ուրախ սորերն եկավ, իդա պյոնը տեսավ ու ճղզեր խավիր էր, ասավ, չէ լավ, յաղին իմ դուշմաննի է գրի իմ երկիր։ Կանչեց յուտ կենթաններին ու ասավ, էդ վյավ եկի ներս, ասին թագավոր աբրած կենա, մարդ էլ չի եկե։ Ասացը պա էդ ինչ ճղլ վյավ իմ խավարի, ասավ, Թագուն դյուս եկավ շուրի գյալու, եկերի ներս էլ մարդ չի եկե։ Թագավորն եկավ ներս, վախեն ասեր, թե ինչ մարդ պտի մտնի տեղ։ Գնաց տեսավ թագուհին օրնա խառ ընկերի յուր տեղի վրան ու թագավորը վախենալով խարցուց ասաց, «Էդ ինչ է երունի քո վրան»։ Ասավ քյուտուն ովրի, «Չես ասելի, դու գնացիր քո ետևեն մեկն դուս էլ այես, մեկ էլ որ մի քիչ Չուրը մի կյամ ներս, Ովշի Մուրադը քյարը տակը նստիր էր, ընձի զարկեց ու կյուլան խասավ ու ընձի սպաներ էր, շոտ մի մտա ես իմ պյունը։ Թագավորն ասավ, Ովշի Մուրադ քեզի խետ ինչ ցավուն էր, որ զարկեր։ Ասաց, չեմ նայելի։ Կանչեց յուր կենթանիներին, կենացին երկու չամար օծ բերեցին։ Ասաց, «Էդ սահանդին կեթակ Մուրադին տունը, կմտնեք դարը ճեմազների մեջը ու առատունը տեղեն կլնի ճեմազներ խայնելու, դար կրնի տոկեն ընենց կզարկեք, որ քելլեն դյուսիկա, թե չէ ես ձեզից տողմա-տողմա կտպեմ»։ Էն սահաթին էն երկու օձը գլող տվին թագավորին, դուս եկան ու կենացին թեղ Մուրադի տունը։ Մուրադ նստեր էր հյուրանց փայան, դրկեցներ եկան ասին, «Մուրադ, էսօր քո ռանք կոխի, ինչ է էլի քեզի, մնոր ուրախ, ուրախ, Եսօր սենց մրթներիս»։ Ասավ, «Քեվ չունեմ»։ Դրկեցներ մի քիչ զուռացին, հելան ու կացին։ Մուրադ քնավ, առավոտուն տեղեն հելավ, կնիկ ասավ, «Այ մարդ, էդ ինչ է պատախի քեզի»։ «Երեք վնեմ մրթներիս»։ Ասավ, «Կնգանդ բախ չկա»։ Ասավ, «Ինչի այ մարդ, ինչ ես տսի»։ Ասավ, «Երեք որս ես եմ երե, կենացեմ տեսնամ ինչ, մե նողշուն, ճլպտուն, ոլակ-բալակ սև աչքերով օծելավ, եկով յուր ծակի դեմը մի ճլղ քաշեց, ճլղի մեջ են թռավ կենաց սորերը շուրի գալու։ Մի քիչ մնաց, էլի են ծակեն մի օծ դյուս եկավ։ Ինչ օծ, չուտեսեր, չխմեսեր, կոյնեսեր, դյարը թամաշոնես»։ Սվտա կորմիր ոլակ-բալակ ռանգյով մեկներ մտավ են ճղլի մեջ են, Մեն էլ տեսա էն թխեն մի մուխտար խաստ սև օձ էլավ եկավ, էսա օձը թռավ ճղլի մեջ են գնաց։ Խարվավ տյարը պատ տվան իրարու լզեսեն, խախսեսեն ու դե հենեք էր անելի։ Թասի պա ղապուլ չարեց, թվանքըմ քյաշիմ, որ են մուխտարոցին զարկիմ, նողշունոցին կպավ, մտավ ենի ծակը։ Ես շոտ օպսոսիմ տյար վրան, հենց ենի պոճարն որ մրթներիմ։ Էն երկու օձ են որ եկերին Մուրադին զարկելու, Դյարը խոսքեր որ լսին, իրարու զրուցացին ասին, «Երթանք թագավորին ասենք, ադենց այդ մարդը մեղավոր չի, որ ստայը զարկենք»։ Կենացին թագավորի մոտը խասան ու թագավոր ասավ, «Հա զարկիք թե չէ»։ Ասին, «Չէ»։ «Այ հարայ դյացն կացեք սպանեք»։ Ասին թագավոր աբրած կենա, «Մի խնդիր կունենք»։ Ասենք էլի նոր մեզի թող մենք եթանք»։ Ասած ասեք։
Իշխո, դու հրամայիր ես մեզի, որ Մուրադին սպանենք։ Մենք գնացինք։ Գնացինք, մտանք դարը, ճզմային մեջը, դյանք տեսանք Էլան առատունը, կնիկն ասած մարդուն, այ մարդ, դու իրիկ վնե տխուր ես, ինչի պատահե քեզի, Օցերնոսին ինչ որ Մուրադից լսածի։ Թակավորն ասավ, այ հավար, հլը գնացեք ովշի Մուրադին, ես սահատիլ, բերեք ինձ մոտը։ Օցեր ետ դարձան։ Ետ դարձան, եկան թե ովշի Մուրադի տրան առաջը կայնան, Աստծո հրամանով լեզոդ յարը կոնչին, Մուրադ, Մուրադ, թե դու արի դուս։ Մուրադ դուս ելավ, տսավ ինչ։ Երկու օձ, դիկ կոյնուկ պոչերի վրավեն, մեկը տրան Էսյանը, մեկը տրան Էյանը։ Զարմացավ, ասավ, վայ տեր Աստված, էդ ինչ օձեր են։ Ասին, մի վախեցի, մի վախեցի, արի երթանք, մեր թագավորը քեզի կանչելի, մենք իրիկ ունեկանք, որ առավոտուն քեզի զարկենք էր, դու որ կնգահոսիր, էլ քեզի չզարկեցինք, կեցինք թագավորին, ասինք թագավոր ասաց, էս սահաթին իգյա մոտնս։ Ավշի Մուրադը վախեն ասեր, Օձերն ասին, խաթրով էրելի, տկյաս, զորով էրելի, տիկյաս, էլավ գնաց, Օձեր ճամփա խոսի նստյարը, դու քո ասածները սապութիր, ինչ որ ուզես, թագավորը քեզի կտա, թե փող, թե խազանա, ինչ որ կիտա չվերցես, ասա քո լեզուն մե իրեք խետ իմ պերնի մեջ խան, քո պերնի մեջ խանեց, ինչ լեզու ասես, խաս կնասեր։ Կենացին, կենացին խասան թագավորի տունը, կլող տվեց թագավորին ու կայնավ, թագավոր կանչեց, տորավ ջոկ մետեղ, գյուղ դուք բերեց ու խարցուս դարեն ասավ, դու ինչ ես զարկեին կնգան գյուլայով, ասավ թագավոր սաղալի, ես եկերի ով անելու, նստամ, նստամ մեկ քարիտակ, տինջացամ, տսամ ինչ, մե օձ մե ծակեն դյուսելավ, նախշուն, խորոտ, աչքերը սև օձ էր, ծակի դեմը մեջը լղքյաշեց, մեջին թռավ ելավ, իրան տվեց սարը, գնաց սարի քամակը շուռի գյալու, մեկիչ մնաց, այն ծակեն մե օձ էլ դուս եկավ, մտավ այդ ճղլի մեջը, մեն էլ տեսնամ, թե դեղեն մի սև մխտար օձ, եկավ այդ նողշուն օձը, ճղլեցին մեջ են դյուս թռավ, գնաց այն սև մխտար օձին խետ իրարե խաղացներին, թասի պաղապուշ չարած, ու թվանքը ես էլ քաշիմ, վար մխտար օձին սպանեմ, եկավ կպավ սվտակին, նողշուն օձին, ես շատ տոպսոսամ թարվրեն։ Թագավորը միտք առած, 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 ու ասավ, Են ինչ որ առաջ դյուս եկամ, շրջվամ սարին են յանը, ենի ես եմ իրեմ։ Են մեկ էլ են ծկե են եկերի ճղզի մեջ մտերի, թրիր գնացերի, սևոցի խետ պատադվերի, իմ կնիկն է, յաղին իմ կնգան սիրող կո։ Թագավորը ասաց, վարը որ են սևոցը բերենք, կճանչնաս, վերավոցնա։ Թագավոր սաղլի, որ տնամ կճանչնամ, բախա։ Թագավորը հրամայեց իրա մշայներին, թե այս սահաթին կպորակ, ինչքան օձ կա ժողովից տախ։ Օձերը զմեն, ժողվնան, եկան, թագավորը տրան առաջ կայնան, մի օթոր տրին Մուրադի տակը նստավ կուշտը։ Օձերին հրամայեցին, ասաց, մեկ-մեկ եկեք, մեկ առջևեն ընցեք ու գնացեք։ Օձերը մեկ-մեկ եկան, թագավորի ավշի Մուրադեն առջևեն սողալեն այդ հասեներ։ Թագավորն ասաց, Մուրադ, լավ ճանչեցի վերավ նոցնա, որ չես ճանչեցի, քզի սողմասողակը փրտնեմ։ Իրեք օր, իրեք գիշեր, Օձերը մեյ-մեյն եկան, ընցան, պրծանկացին։ Թագավոր ասավ, վեր Օձներ, Մուրադ։ Ասավ, թագավոր սաղլի, այն Օձ ստանց մեջ չկա։ Ինչի, ուրիշի մեղքը առնեմ ես։ Թագավոր ասաց, էլի Օձ կա, որ չի եկե։ Ասին, կա, մի քանի խատ կա, որ չին եկե։ Ասաց, էս սահատից կանչեք տանցը։ Այն սահատին կենացին, ժողվին բերին եկան, որ դեմեն ընցնեն էթան։ Մուրադ տեսավ, որ այն սև մխտար օձը կո դենի գալի, յուր տալի է ենոցի տալտան, ենոցի տալտան որի գյա, ընցնի չի տեսնի։ Ասավ թագավոր սաղլի, կո ենոցի, որ ասաց ենոցի կայնելուց, ըմենոցեր ասացին, կենացեք ձեր պյոները։ Ենոցի պախին ըմեն կենացին, տրին օձին սողմա սողմա փրթին։ Թագավորը Մուրադին ասաց, դու իմ մուրազը կատարիր, քեզի ինչ մուրազ ունես, ասա, ասա ես կատարեմ, ինչ որ ուզես գիտամ։ Թագավոր սաղլի ասաց, ես աշխարհքից երես մուլք փող շատ ունիմ, ես քեզ նե խնդրեսի, մոր քո լեզուն իրեք խետ տնես բերանս ու քյաշես խանես։ Թագավորը խոսացիր էր, ինչ որ ուզեր պտի տոր,
իրեք հետ յուր լեզուն մուրադի պերան թալեց, խանեց ու ասավ, «Էդ բաները սկի մեկին չես ասի, որ ասիրես, կզի քյո տան մեջը լի վեր տեղել լնի, ես պտի բրեմ, սողմա սողմա պրտեմ, ու ըտենց, դե հելի, էլի ու քելի, ես իմ գնգա դիվանը կանեմ»։ Ավշի մուրադ նելավ, եկավ յուր տունը, մի օր տան մեջ նստած էր, կովը նոխրեն եկավ, եկավ բորած ու ծղզած, Քնիկ ասավ, «Այ մարդ, ինչի ծղզացիր»։ Կովը բորած ծղզացի ասավ, «Մեկ էլ որ ճնջուղը կայներ էր ծառի վրա վեն, ճլվը լազեր, Մուրադը ծղզաց»։ Քնիկը կպավ մարդի յախեն, «Ինչի ծղզացիր է Մուրադ»։ Ասավ, «Դե ճնջուղը ճլվը լազեր, ես էլ ծղզացի»։ «Պյաստյու, դենց լեզուն խասկնաս, կովը բռալի է, ինել ճղաս է, ճնջուղ ճվալի, դու կծղզաս, ասա ինձի, դու ինչ կխասկնաս է դենց լեզուն, ինչի ես ասելի, ինչի կծղզաս»։ «Բրասին, ճվալեսին, ես էլ ծղասիմ, բան չեմ խասկնալի»։ Կնիկը կպավ մարդի յախեն, մենոր կռիվ էր անելի, տամաղալի էր անելի, թե կտի ընձի ասես, որ ասես։ Մուրադ մտածես էր, իրան կնգան ասեր, թե չոսեր, ասեր ինքը կտի սպանվեր, չոսեր կնգան ծերեն չեր պրծնի, մտածես էր, մտածես էր կնգան պրախտամ չելի։ Մուրադ միտք անել են կնած, թե աղենա քյավշանը տեսավ ինչ, երկու էց, մե թեքյա, մե էցը մտավառուն, ընցավ չերեն են, յանը կանչեց թեքյային, թեքյան ասաց, «Խոյես ավջի Մուրադին, պես խելք չիմ ցնդրի, որ արտուն ընցնիմ, իգյամ թեղ քեզի, որ ոտս էլ կոտրվի, յա մե փորձանք պատախի, ինչի դու չես իգյա անձի մոտ»։ Որը դենց էտի ձերը մկկացին, Մուրադը խասկցավ, «Հայ, հայ», ասաց, «Էդ ինչ բանից բռնի իմեր, էդ ինչ ես էցի պարայել խելք չունիմ, էն կնիկը չի լի, ուրիշ կնիկ կառեմ»։ Կնացյուն յուր կնգան պրախեց, մի վեց ծոմիս ընցավ, օցի թագավորը Մուրադին կանչեց ու ասավ, «Դու լավ արիր, դու լավ արիր, որ կնիկդ պրախիր, թե չէ օցերեն ուղորկես է մեկ, քեզի փրթեսնեն»։ Թագավորը Մուրադին տորավ, խարսնի սարավ, մի խազնա էլ տվեց, թե տոր քեֆորա։ Կնաց խասավ ավի տեղը, տսավ ինչ, մի մորալ, թվանքը քյաշեց ոտքի վրա վեն, որ զարկեր, տեսավ ինչ, մե թնդխաս տղա, չուզեց զարկել, ուզես էր դառնալ, մեկ էլ տեսավ մորալի, թվանքը որ զարկեր է, տեսավ մե չափ խաս մարդի, հելի առավ ու ետ դարձավ, մեկիչ տեղ կնաց, ետ դարձավ, տեսավ էլի մորալի, ասաց, «Օստված, էդ ինչ բանի է, մի խետ տեսնամ ճահիլ տղա, մի խետ տեսնեմ չափախաս մարդ, էլ խետ էլ տեսնեմ ես խալի որի, մեկ էլ վախվա Աստծու էլ ընձի դու ավի թարքը տամ»։ Էդ կամ ովշություն արիմ, ինչ քցիմ մոզի վրա վեն, որ դե արմեն իմ կտի քցեմ մաղի վրա»։ Թվանքը թալեց, թա խոսավ, «Էդ է էդ լի, ես ովզի եկեմ,